Բարի երեք ու հարգելի հեռուստադիտողներ, ձեր էկրաններին խոսքի արժեք հաղորդման հերթական թողարկումն է, իմ զրուցակիցն է վետո հասարակական քաղաքական շարժման ղեկավար Նարեկ Մալյանը։ Բարի երեք ու պարոն Մալյան, շնորհակալ եմ մեր հրավերությունը։ Ես էլ շնորհակալ հրավերի համար։ Հուսով եմ լավ եք։ Օրտակարգ, հզոր։ Պարոն Մալյան, մեր զրույցը սկսենք այս շաբաթ քննարկված թեմաներից մեկով, խոսքը հուզանք-ուզանք ներկայացման մասին էր, որը բեմադրվեց Հանրապետության հրապարակի մետրոյի հարակից տարածքում։ Քննադատվեց և ներկայացման բովանդակությունը և փաստը, որ հատկացվել է 2.7 միլիոն դրամ։ Դուք եւս քննադատողների շարքում էիք, չեք հավանել ներկայացումը։ Ուղղակի իմ կյանքը բաժանվել է երկու մասի, ես այնքան եմ հավանել այդ ներկայացումը, մինչև այդ ներկայացումը տեսնել և այդ ներկայացումը տեսնելուց հետո։ Բովանդակության մասով, եթե լուրջ ասեմ, առանձնապես որևէ դիտարկումներ չունեմ, որովհետև գիտելիքներ չունեմ արվեստագիտության բնագավառում, որպեսզի մասնագիտական տեսանկյունից կարծիք հայացքներ ունենք, այսինքն։ Սակայն կարող եմ ասել, որ ամբողջ աշխարհում ընդունված է պերֆորմանսների և ինստալացիաների գիծը։ Ամբողջ աշխարհում կա, ես բազմաթիվ եվրոպական երկրներում, թե Միացյալ Նահանգներում, թե Ռուսաստանում, Ուկրաինայում շատ անգամ ինքս եմ անձամբ տեսել։ Բայց մենք ըստ երևույթին աշխարհին առաջին պետությունն էինք, որը պետական ֆինանսավորման վրա դրեց այդ ինստալացիաներն ու պերֆորմանսները։ Փորձարարական արվեստի ճյուղը, փորձարարական արվեստը ինքս դրանով էլ փորձարարական է, որ դա որպես փորձ է ներկայացվում։ Նույն եթե ընդունենք դա որպես արվեստ, հա, եթե ընդունենք շատ մեծ վերաբերմամբ, բայց եթե ընդունենք դա փորձարարական արվեստի ինչ-որ ներկայացում էր, ապա դրա համար անիմաստ է փոխհատկացնել։ Սակայն այս ինչ-որ տեղի ունեցավ, իրականում ոչ արվեստի հետ կապ ուներ, ոչ պերֆորմանսի, ոչ ինստալացիայի, ոչ կրթության, ոչ գիտության, ոչ մշակույթի։ Ինչ էր, մետրոյի տակ տեղում։ Այսպես ասեմ, տուփը փող ուտելու թեմա էր։ 2.7 միլիոն դրամով կարելի էր նմանատիպ 30-ից 40 այսպես բաներ բեմադրել, անունը դնել բեմադրություն։ Իրականում 2.7 միլիոն դրամը, որ անումը $6,000 հատկացնել այդ բանին, նշանակում էր ուղղակի ինչ-որ մեկի գրպանը, մի ընկերոջ կամ բարեկամի ծանոթի գրպանը այդքան փող դնել, ասել դե մի բան արա, ցույց տուր, անցնեն գնանք։ Խնդիրը քննադատողներին որակեց որպես հետադիմական հայացք ունեցող։ Հիմա հետադիմության առաջամարտիկ, այո, ես հիմա հետադիմության առաջամարտիկ էլ չեմ, ես հետադիմության առաջնորդն եմ Հայաստանում։ Ինքս ինձ համարում եմ հետադիմության առաջնորդը, եթե այն մարդիկ, ովքեր որ նայեցին, տեսան և ճշմարտությունը բարձրացնեցին, եթե իրանք առաջամարտիկներ են, ես առաջնորդ եմ այդ հետադիմությունը Հայաստանում։ Ամեն դեպքում գաղափար առաջացրեց ձեր մոտ և դուք ինքներդ այս շաբաթ նախաձեռնեցիք ազատագրել քաղբանտարկյալ Արսեն Բաբայանի մարմինը վերտառության միջոցով։ Այո, քանի որ այդ պերֆորմանսը ճակերտավոր, այսինքն այդ փողուտոցի, որը որ ներկայացվեց Հանրապետության հրապարակ մետրոյի կայարանում, կոչված էր, ինչպես նշված էր proposal-ի մեջ, նշված էր, որ դա կոչված է կանացի մարմինը ազատագրելու, ինչ որ նպատակ էր հետապնդում։ Մենք ավելի ոչ դուս են գալիս ընդհանրականից, ավելի կոնկրետ մարմին ենք ուզում ազատագրենք, Վարդաշեն քրեակատարողական հիմնարկից ուզում ենք ազատագրենք Արսեն Բաբայանի քաղբանտարկել Արսեն Բաբայանի մարմինը։ Մեր ինստալացիան շատ ավելի 2.7 միլիոն դրամ բավարարեց։ Ոչ, ես պարտադիր հրապարակելու եմ ծախսերը այդ մասով, որպեսզի մեր կրթության գիտության նախարարությունն էլ նաև մարդիկ էլ հասկանան, թե ինչքան ինչ գումարով կարելի է ինչ կազմակերպել։ Խաչում ծ հրավիրված է, որպես գլխավոր դերակատար։ Ես չեմ ճանաչում իրեն, ես մի բան կասեմ, որ դուք նաև տեսակ մեր ներկայացումը, որտեղ սպեց էֆեկտներ, հատուկ էֆեկտներ էր ներգրավված, որտեղ բեմական, այսպես ասեմ, ձևավորումը շատ ավելի ուրիշ էր, որտեղ ամենա ուժեղ, ամենաճոխ, այսպես պրոյեկտորներ վարձով վերցված պրակատ կետեմ կայքից, այսինքն կոնկրետ ինչ կայքից վերցված վարձով տեխնիկա էր, երկու դինամիկ էր, մեկի տեղը վարձով, այսինքն մի խոսքով այդ ամեն ինչը մեզ վրա, մեր վրա երևի մի 50-60 հազար դրամի կարգի փող անցնել, եթե ոչ ավելի քիչ։ Մեր վրան ովքեր են եւ ուզում եմ հարցնեմ, տարբեր միջոցառումներ եք կազմակերպում, ասեմ դից կոնկրետ այս մասով, մենք այն մարդիկ ենք, ովքեր որ մենք մեր գրպանից որոշեցինք կար հարցի կարևորությունը հաշվի առնելով, այսպես դրեցինք որոշակի գումար ու որոշեցինք այդ ինստալացիան
այդ պերֆորմանսը իրականացնել։ 50-60 հազար դրամի կարգի, համարամասն հաշվետվությունը անպայման կհրապարակենք, որպեսզի պարզ լինի։ Ձեր տարբեր միջոցառումները քննադատվում են եւ նաեւ հարց է հնչում, թե որտեղից է գումար հայթայթում։ Ու մոտ է այդ հարցը հնչում։ Իշխանության ներսում, իշխանության ներսում։ Չեմ լսել այդ հարցը կյանքում, բայց եթե դուք այդ հարցը տալիս եք որպես ինձ հետաքրքիր օրինակ, որտեղից գումար։ Ձեզ այդ հարցին պատասխանեմ, ուրեմն տարօրինակ է որ նման հարցը հնչում, որտեղ ես պետական պաշտոնյա չեմ եւ ես հաշվետու չեմ իմ միջոցներով հանրությանը, բացարձակ։ Գիտեք, մեր անցյալ 10 եւ ավելի տարիների այդ կեղծ սուտ քարոշչության հիմնական թեզերից մեկը եղել այն, որ ով որ սովից չի մեռնում, նա վատ մարդ է, հա, արդեն ասենց ասեմ 35 տարեկանում պետական պաշտոն ստանձնող մարդը, եթե հայտարարագրում գրում է 0 դրամ, նա ուրեմն շատ լուրջ եւ կարգին տղամարդ է, հասկանու՞մ եք, 35 տարեկանում տղամարդը, եթե չունի ոչ մի բան, չի ստեղծել իր 35 տարիների ընթացքում ոչ մի բան, այդ մարդը ինձ համար դադարում է անթարմպես տղամարդին, 35 տարի անիմաստ ապրել է, եթե որևէ հավելել արժեք չի ստեղծել իր կյանքում։ Ես աշխատել եմ 13 տարեկանից ու բավական հենց այդ տարիքից սովետական միության փլուզման հետ այդպես զուգորդվեց այդ իմ տարիքը եւ բավական այդպես լուրջ աշխատանք եմ արել 13 տարեկանից աշխատում եմ ինչեւ հիմա եւ աշխատելու եմ այնքան ինչքան ինձ իմ առողջությունը թույլ կտա երբեք ես ֆինանսի խնդիր չեմ ունեցել ես ունեցել եմ իմ բիզնեսը մինչև պետական պաշտոնի անցնելը, ի դեպ պետական պաշտոնը շատ վատ անդրադարձավ իմ բիզնեսի վրա, վերջի փակեցի ես այդ բիզնեսը, դա քաղաքական տեխնոլոգիաների այսպես օֆիսեր, եւ ես ասում եմ, համարվում եմ թիվ 1 քաղաքական տեխնոլոգի այս երկրում, այսինքն չեմ կարծում, որ թիվ 1 քաղաքական տեխնոլոգը այսպես միջոցների սխություն ունենա, հա, որից է տեղ։ Իսկ ինչ վերաբերում է մանրամասն հաշվետվությանը, թե ես հիմա էլ ունեմ բիզնես, Malian PR ընկերությունը, որը աշխատում է, իհարկե բավական փոքր ծավալներով է հիմա աշխատում, որտեղ նորա ստեղծա եւ նորա առաջարկում աբարոտ, եւ դիտեպ դա նորություն է։ Եվ նաեւ քանի որ ես ընդդիմադի դիրքերից եմ աշխատում, դրա համար շատ գործարաններ նաեւ որոշակյալն խուսափում են իմ հետ աշխատել, բայց էական չի։ Ես իմ այսպես ասեմ կլիենտուրան ունեմ, ու նաև դրսում ունեմ, այսինքն ոչ միայն Հայաստանի ներսում, այլ դրսում ես բավական խոշոր PR ծրագրեր եմ իրականացել մինչև հիմա նաև։ Սակայն ինչ վերաբերվում է ձեր հարցի մանրամասն հաշվետվություն ներկայացնելու, ես դասականի մեջ բերեմ այստեղ, ասեմ, յա, իրոք, այսինքն ում եմ ես հաշվետվություն ներկայացնում, ով է այդ մարդը, որ ուզում է քաղաքական շարժման ղեկավար է։ Կա ինչ-որ պարտավորվածություն, որ ես պետքա, գիտեք, Միացյալ Նահանգներում մարդուն հարցնել, թե դու ինչքան ես վաստակում, դա համարվում է տգիտություն, անգրագիտություն, դա համարվում է անդաստիրակության նշան։ Իհարկե ձեզ նկատի չունեմ, դուք փոխանցում եք մարդկանց ակնկալիքները որպես լրագրող, բայց ես ուզում եմ այդ նույն մարդկանց ձեր միջոցով պատասխանել, որ ժողովուրդ, եթե մարդը պարտավոր չի հաշվետվություն ներկայացնելու, ուրեմն այդ մարդուց հարցնելը դա գրեհկություն է, մեկ, երկրորդ հերթին։ Երբ որ ես կստանձնեմ պետական ոչ թե պաշտոն, ես պարտադիր կհայտարարեմ իմ ամբողջ գույքը, բոլոր հարցերին իմ գույքի հետ կապված կպատասխանեմ այդ ժամանակ, ես հիմա էլ եմ պատրաստ պատասխանել, եթե այդ գույքի հետ կապված որևիցե խնդիր առաջանա, եթե ինչ-որ մեկը գա ինձ հարցնի իրավապահ համակարգից, որ այս գույքի կամ այն գույքի հետ կապված կամ ունեցվածքի հետ կապված, սիրով պատրաստ եմ պատասխանել քննիչներին, բայց ոչ մարդկանց։ Եթե պաշտոն զբաղեցնեք, երբ, ոչ թե եթե, երբ որ զբաղեցնեմ։ Գիտեք ինչ, հիմա դարել ենք ազգ քննիչ, այսպես կոնցեպտ է ստեղծել, հիմա ով ում բռնում քննում է, հիմա ոնց որ դուք էլ այդ տրամադրությունները փոխանցում եք ինձ, հա, ժողովրդական տրամադրությունները, որովհետև մարդիկ ուզում են ձեր հաղորդման եթերից ինչ-որ քննություն տեսնել, ինչ-որ դուք նստած եք, դուք հենց մի հատ գույքի բան ասա, ծակումներ, ծակում ասա, կներեք, իհարկե ձեր անձը հարգելով եւ ձեր մասնագիտություն արգելով, բայց պատասխանեմ այդ հարցին, հա, ձեզ ինչ, ժողովուրդ, ընդհանրապես ձեզ ինչ, թե ով ինչ ունի, ոչ թե իմ մասով եմ ասում, եթե այդ մարդը չունի պարտավորվածություն հայտարարելու իր գույքը, ժողովուրդ, ձեզ ինչ, ասենք ձեզ ինչ ա վերաբերվում։ Եթե այդ գույքի հետ կա որևիցե կրիմինալ բան,
ծագումնաբանություն կամ ինչ-որ բան, սիրով կսպասեմ ցանկացած քնիչ։ Ինչ, որովհետև կա նաև տեսակետ, որ այն ամենայնի ֆինանսավորվում եք։ Ես եւ դրա համար իրականացնում եք գործողությունների իշխանության դեմ։ Այո, հիմա ձեր եթերից ես բազմիցս անգամ բան եմ արել, մենք հաշվի համար ենք բացել վետոյի, որ եւ պահանջել ենք, նաեւ չեմ ասում խնդրել ենք այն մարդկանց, ովքեր անդադ ասում են ինչով օգնենք, այդ հաշվի համարի վրա փոխանցումներ անել նվիրատվությունով։ Ձեզ ասեմ, նույն Ջորջ Սորոսը այդտեղ միլիոնավոր դոլարներ է ծախսել ապազգային միտքը, ապազգային գործունեությունը խրախուսելու նպատակով։ Հիմա ես ազգային տեսանկյունից գործունեություն եմ ծավալում, բա ուր են մեր այսպես մեծահարուստները, ուր են։ Ես ձեր եթերից եւս մի անգամ ուզում եմ դա ասեմ, ուրեմն ժողովուրդ, կան մարդիկ, ովքեր նստել են տունը, նայում են եւ որպես ինչպես սերիալ այս ամեն ինչին եւ մտածում են հետաքրքիր այսպես happy end-ով ավերջանալու, ցավոք ես դες հիաստապեսնեմ, պետք է գործունը ունենակ ձեր ներդրումը եւ բացահայտ ներդրումը, ոչ թե թաքուն, ոչ իբան, պետք չի, հաշվի համարը կախված է ցանկացած Հայաստանի Հանրապետության քաղաքացի, մենք դեմ ենք օտարել կա ֆինանսավորմանը, դրա համար պարտադիր Հայաստանի Հանրապետության քաղաքացիների միջոցով, դա պարտադիր պայմանը, կարող է հաշվի համարի վրա գումար փոխանցի եւ մենք ոչ ես ոչ միայն չեմ հերքում, չեմ վատ զգում այդ մտքից, որ մենք կարող ենք ինչ-որ մեր գործունեությունը ֆինանսավորել, այլ նաև կոչ եմ անում, մոտ ուշքի գալ մեր այսօրվա այն մարդկանց, ովքեր ավելորդ միջոցներ ունեն, որոնք կարող են տրամադրել հասարակական գործունեության վրա, ուշքի գալ ու արագ փոխանցել մեր հաշվի համարին նվիրատվության տեսքով գումարներ, որպեսզի մենք կարողանանք մեր ռեսուրսները անսպարտ չի էլ, ես ենք տենց։ Իսկ ինչ փուլում է ձեր գործունեությունը կապված Սորոսի հայաստանյան գրասենյակի հետ, ինչ հաջողությունները կարձանագրել եք։ Միքս է նաև նախորդ հարցի հետ, օրինակ մենք այդ գործունեության շրջանակներում նվիրատվություններ ստացել ենք եւ օրինակ արցանը այդ, որը որ սարքել էին, այդ տարբեր այսպես միջոցառումներ, միջոցառման, հա, այսպես տարբեր առարկաներ, բաներ, որոնք անհրաժեշտ են լինում մեր միջոցառումների համար, մենք միջև այս պահը կարողանում ենք այդ նվիրատվության գումարներից հատկացնել եւ ունենալ այդ ակցիաները, եթե նկատել եք մեր ակցիաների մեջ, ես սիրում եմ նաեւ ինչ-որ մշակութային ինչ-որ մի հատ հատված եմ դնում, որ նաեւ հետաքրքիր ու դուրեկան լինի դիտել այդ ամեն ինչը, որովհետեւ անկեղծ ասած ես անցամ զգում եմ, որ մարդիկ են հոգնի, իսկ ես ընդհանրապես չեմ ընդունել այդ անթերաշ այդ քրդնած այդ այսպես ձևով ցենց ցույցերը, էլի հասկանու՞մ եք, ես ուզում եմ, որպեսի մարդիկ էսթետիկ հաճույք էլ ստանան այդ ամեն ինչը դիտելուց, էսթետիկորեն ընդվզեն այդ երևույթների դեմ։ Մենք խնդիրներ ունենք, որ ազգային մշակույթը, ազգային քարոզը ինքը եղել է շատ չի եղել ընդհանրապես, նո կարելի ասել որպես պրոդուկտիվ էսպես։ Մենք միշտ մտածել ենք, որ լիքը աղամներ կգան, բայց հայ առաքելական Սուրբ Եկեղեցին ինքը ամուր է, կգան կբախվեն, կփշրվեն այդ եկեղեցուն ու եկեղեցին էլի միշտ կմնա, տենց արխային ենք ընկել։ Նույնը ազգային էսպես գաղափարների շուրջը, դրա համար ազգային մշակութային օրակարգը էսպես ձևավորված չի մինչև հիմա։ Դրա համար ասենք օրինակ այդ փող ուտոցի այդ պերֆորմանսներին, ասենք, չգիտեմ, այնտեղ չգինեն ինչ հակադրեն մարտիկ հլը, էլի, ասենք մարդկա մտածում է, որ Սպիտակցի Հայկոն ինքը ազգայինն է, այսինքն այդ պերֆորմանսին պետք է հակադրել Սպիտակցի Հայկոին, օրինակ եմ ասում, որը որ տենց չի։ Ինչ հաջողություն է կարձանագրել Սորոսի գրասենյակի դեմ պայքարով, այսպես ասենք։ Ուրեմն մենք շատ թիրախային ենք իրականացել մեր պայքարը, առաջին հերթին մենք, այսպես ասած, ջրի երես ենք անել բոլոր այն մարդկանց, ովքեր կոմֆորտի զոնայում գտնվելով այս 20 տարիների ընթացքում միլիոնավոր, տասնյակ միլիոնավոր դոլարներ են վայելել Հայաստանում, քանդելով, քայքայելով պետությունը, պետականությունը, իրավապահ համակարգի նկատմամբ վստահությունը, դատական նկատմամբ համակարգի նկատմամբ վստահությունը, առաքելական Սուրբ Եկեղեցին եւ այլ բանակ, իրանք կոմֆորտի զոնայում նստել հետևել են այդ ամեն ինչին, իրանք չեն երևացել։ Մեր ջանքերով արդեն մարդիկ իրանց դեմքերով, անուններով գիտեն, փողոցում ճանաչում են, թե ովքեր են։ Կա ապազգային քարոզ եւ կա այդ քարոզը ֆինանսավորող մարդիկ, արդեն այդ ամեն ինչ պարզ է։ Ոչինչ մենք չենք պարտադրում երբևէ մարդկանց։ Այսինքն մենք չենք պարտադրում, որ էսա ճիշտը կամ էսա ճիշտը։ Մենք տեղեկացնում ենք, իրազեկում ենք, ասում ենք կա այսպիսի քարոզ եւ դա իրականացնում են այս մարդիկ փողի դիմաց։ Իրականում ես մի բան ասեմ,
այս ամեն ինչը է սորոսական էս կտորը, ինքը պայքարը փողի համար, հավատացեք որ պահին, երբ որ փողի այդ աղբյուրը մի փոքր էս փակվի, կրճատվի, եթե կամ ընդհանրապես փակվի, ընդամենը մի քանի օր հետո սակունցը գնալու իրան նորմալ գործ ճարի, Վարդգես Գասպարին դադարելու է պարկի փողոցներում գնալու իրան մի հատ իշխոր նորմալ աշխատանք ճարի կամ այդ նույն ռեստարտի այդ տղաները գնալու են իշխոր միտեղ մատուցող կամ բարմեն աշխատեն, որտեղ իրանց կրթական մակարդակը բավական ցածր է հիմնականում, այնտեղ հավաքվածներ, այնտեղ համալսարանից հեռացվածներ էլ կամ բան, որ ուսանողի դիրքերից են խոսում, իրական շատ ցածր առաջադիմություն ունեցող ուսանողներ են հիմնականում հավաքված, էական չի, այդ մարդիկ այլևս դադարելու են տոգորվել գիտության, այսպես կրակով այրվել, գնալու են նորմալ գործ ճարեն իրենց, սա պայքարը փողի իրենց պատառը փախցնելու համար, նույն գեյրի թեման, հա, ես միա ձեր եթերով այդ ասեմ, հա, ես հոմոֆոբ չեմ, ընդհանրապես կարծում եմ, որ 21-րդ դարում ամոթ է, որ մարդը հետաքրքրվի դիմացի մարդը իր ննջասենյակում ում հետ ինչ անում, դա գներեք դրա ժամանակն էլ չունեմ ես, հա, ինձ դա ահոր անհետաքրքիր է, սակայն ես տեսնում եմ, որ կան մարդիկ, ովքեր գեյ են աշխատում, այսինքն, եւ իրանք ի դեպ ասեմ, նույնիսկ գեյ էլ չեն, եթե գեյ դա սեռական կողմնորոշումա, որ ինձ անհետաքրքիր է, որ նկատում չես օգեմ ես շատ, ես ժամանակը չունեմ դրա, ապա գեյ աշխատողները դրանք մարդիկ են, ովքեր իրենց սեռական կողմնորոշումը դարձրել են իրանց եկամտի աղբյուր, երկու խումբ կա, մեկը հենց այն ամենապարզ տրանսվեստիտ մարմնավաճառներն են, ովքեր որ իրենց սեռական կողմնորոշումով ուղակի փող են աշխատում փողոցում, եւ երկրորդ խումբը դա այն մարդիկ են, ովքեր որ գեյ տոլերանսի էս շրջանակներում անընդհատ սադրում, հրահարում են ինչ որ բախումներ, ինչ որ իրավիճակներ, իբրտը գեյերին հալածում, ծեծում, ճնշում, սպանում են, ինչ որ վիճաբանություններ, արյունահեղություններ, բան, որպեսի փող, այսպես ասած, կպցնեն Սորոսի գերասենյակից. Այս երկու մարդիկ էլ իրանք գեյ աշխատողներ են, ու ես ձեզ ասեմ, ինչն է ձեզ խանգարում լինելով ոստիկանապետի խորհրդական, սա բացահայտել, ավելի հեշտ չէր լինի։ Ինչը բացահայտեի։ Ձեր ասացները գնալ այդ ժամանակ ոստիկանության պետի խորհրդականի պաշտոնի անձնագրի մեջ չկար այդ կետը, որ ես պիտի ես այդ պարտավորություն ունեի, բայց ձեզ անկեղծ կլինեմ ձեր եթերը, այդ թեմայով, այո, շատ վաղուց եմ ես խոսել, բարձրաձայնել, ասել եմ, կարող եի չանել, կարող եմ նույնիսկ դեր հարցին ասել, լավ եմ արել, չեմ արել, բայց պատմեմ ձեզ, արել եմ շատ, 2013 թվականից, լինելով ոստիկանապետի խորհրդական, ոստիկանության պետի խորհրդականից, բազմաթիվ անգամ դատական պրոցեսների մեջ են ներքաշել նույն սորոսականները, անձամբ Արտուր Սաքունցն է մի քանի անգամ հաղորդում ներկայացել ոստիկանություն, այն մարդասպանի կինը, ուև են մարդասպանը բանտից դատի են տալի, բան եւ այլն, այդ պրոցեսների մեջ են բանալում, այսինքն այս դա նոր չի այդ պատմությունը, նույնիսկ ես հիշում եմ մի դրվակ նույն Արսեն Բաբայանի հետ մի անգամ, հենց այստեղ ի դեպ այդ խոսակցությունը եղավ, նստած խոսում ենք, ինքը Արսեն ինձ ասում էր, նարեկ ասում էր, դու քեզ ամբողջությամբ ներդնում ես պետական բանի, պետականության դիրքերից այդ քարոզի համար, պետությունը այդ ֆունկցիան չունի, պետությունը, եթե հանցագործին ուղարկել է բանտ, դրանով իր ֆունկցիան վերջացել է, իսկ ես իրան երկար բացատրում էի, որ եթե մենք հնարավորություն ենք տալի հանցագործին Սորոսի փողերով հերոսանալ հասարակության մեջ, մենք խնդիրը լուծած չի պետության տեսանկյունից, եւ պետությունը, պետականությունը վտանգվում է այդ տեսանկյունից, նույն Արսեն Բաբայանի հետ այստեղ մենք այդ թեմայի շուրջ երկար խոսացել ենք, ու միշտ Արսենից մեղադրում էր, որ ես իմ բուն պարտականությունից շատ անգամ շեղվում եմ ու վերստում եմ շատ ավելի մեծ դիապազոն հարցերի, պայքարների ու բարձրաձայնման, քան իրականում ես դա ունեմ։ Պարոն Մելյան, հասարակական ու քաղաքական շրջանակների հետ համագործակցություն ունեք, տեսնում եք։ Ես շուրջ 3 ամիսա հանդիպում եմ քաղաքական շրջանակների հետ, ասեմ ձեզ, ես բաց եմ բոլոր քաղաքական շրջանակների համար, առանց բացառության, նույնիսկ քաղաքացիական պայմանագիր կուսակցության, ես ինչ եմ սա ասում, որպեսի բան լինի, պարզ դառնա, ես ինչ որ գրում եմ, ինչ հայտարարություն, ինչ որ կոմունիկե, ինչ ես հրապարակում եմ, ես դրանք բոլորը ուղարկում եմ բոլոր ակտիվ քաղաքական ուժերին, այդ թվում նաև քաղաքացիական պայմանագրին, ես ուզում եմ, որպեսի հանրությունը հստակ իմանա բոլոր քաղաքական ուժերի դիրքորոշումները այս կամ այն հարցի շուրջ, հա, հստակ իմանա, որպեսի օրինակ համար Սորոսի գրասենյակ, ես ներկայացել եմ հատ-հատ ներկայացել եմ խնդիրները, օրինական միջոցները, մեթոդները, այդ ամեն ինչի դեմ պայգետ խնդիրները լուծել եւ այլն, ես ուղարկել եմ քաղաքական ուժերին, բոլորը ստացել եմ, իհարկե կան արձագանքներ,
Ну, քաղաքացիական պայմանագիրը, այսպես ասեմ, գլխարա դարեց, գլխից ցրեց այդ հարցը, ոչ յուր երրորդական, չորրորդական, այսպես ատ ֆուտբոլից արեց, չգիտեմ, հայերեն այդ բառը ոնց է, կա արդյոք այդ բառը թե չէ։ Լուսավոր Հայաստանը այսպես գնաց ու ցենց ամբողջ մարմնով փակեց Տիկին Լարիսա Մինասյանի նկատմամբ վտանգը իր վրա վերցրեց, մնացած բոլորը տվեցին այս կամ այն չափով վատ բացասական գնահատական այդ գուսակցության գործ ունեցան։ Հիմա վաղը ընտրություններից առաջ ես դա նորից վերահրապարակելու եմ, ասում եմ, ժողովուրդ, այս մարդիկ Սորոսի գրասենյակին կողմ էին, այս մարդիկ դեմ էին, ընտրողը թող ինքը մի հատ իր համար այդ որոշումը կայացնի եւ իմանա։ Այսինքն առաջիկա ընտրություններին մասնակցելու հայտ ամեն դեպքում ներկայացնուեք։ Ես գիտեմ, չեմ կարող ասել, շարժումը հասարակական քաղաքական է, շարժման իմաստը մի հատ բաց հայտեմ ուղղակի ձեր եթերում, ես ուզում եմ, որպեսի բոլոր այն քաղաքական ուժերը, որոնք որ մեր օրակարգի շուրջ իրանք ընդունելի է իրանք համար մեր օրակարգը, իրանք համախմբվեն։ Գիտեք, բոլոր քաղաքական ուժերը միշտ ինչ-որ տենց մեծ, ինչ-որ շատ տենց շատ մեծ ինչ-որ նպատակներ են իրանք առաջ դնում։ Ես իմ գործունեությամբ ցույց տվեցի, որ կարելի է քայլ առ քայլ հասնել, հաղթելով գնալ առաջ եւ հասնել այդ ամեն ինչին։ Ինձ հետ քաղաքական դաշտում որևէ խնդիր ունեցող որևէ քաղաքական ուժ չկա։ Ես այտենց քաղաքական ուժ չկա դաշտում, որ իմ հետ կամ վետոյի հետ ունենա որևէ խնդիր։ Եվ ես այդ կարգավիճակը պահպանելու եմ եւ օգտագործելու եմ այս դաշտում ինչ որ օրակարգի շուրջ միավորման հասնելու համար։ Իսկ ով ասեց, որ մենք պետք է միանանք ինչ որ մեկին։ Միգուցե մենք դառնանք այն կետը, որտեղ լիքը մարդիկ շատ տարբեր քաղաքական ուժեր կան միանան։ Մի ես էլ եմ ավելի շատ տեսնում այդ ամեն ինչը, քանս թե որ մենք գնանք կոպիտ ասած այսպես ստեղծել շարժում, հա, ինչ-որ to-do list-ով, մի քիչ հզորացնել այդ շարժումը, հասնել ճանաչելիության, գնալ կապնել ինչ-որ կուսակցության ու մտնել պարլամենտ, այդ իմը չի։ Ես մի քիչ ավելի այսպես ավելի լուրջ ծանրակշիռ նպատակներ եմ դրել իմ առաջ, եւ մարդիկ, ովքեր համախմբված են վետոյի թիմում, այդ մարդիկ շատ են, թե քիչ։ Բավական շատ են։ Դուք մեզ այս նշանով կճանաչեք, սա վեաձև շարժիչն է Harley Davidson-ի, որը փորձակման ժամանակ 500 ժամ առանց կանգնելու աշխատել է, եւ դրան անջատել են, որովհետեւ հասկացել են, որ նա չի փչանա, նա աշխատելու անընդհատ։ Եվ դա մեր, այսպես ասեմ, կրեդոնը։ Մենք չենք կանգնել, մենք այս Harley Davidson-ի շարժիչի նման, V-twin-ի նման աշխատելու ենք անընդհատ։ Ու անկախ նրանից, թե դա ում նեղություն կպատճառի, ով կնեղվի մեր աշխատանքից, մեր գոյությունից, ես իմ անձնագրի մեջ ունեմ աշխարի բոլոր երկրների մուլտի վիզաները, բայց ես ստեղ եմ, ես մնում եմ, ու ես իմ պետությունն ա, ես այս պետությունից ոչ մի քայլ, ոչ մի տեղ չեմ գնալու։ Եզրափակելով, պարոն Մալյան, այս իշխանություններից պաշտոնի ակնկալիք ունեք, թե չէ։ Բացարձակ, գիտեք, ես չեմ տեսնում այս իշխանության քաղաքական հերանակարը, ես դա չեմ տեսել 2 տարի առաջ մայիսին։ Ես անկեղծ լինեմ, այս իշխանության մեջ շատ ավելի մարդ եմ ճանաչում։ Շատ ավելի մտերիմ մարդիկ ունեմ այս իշխանությունը, քան հանրապետականների մեջ երբևէ ունեցել եմ։ Բայց չեմ կարծում, իրանց քաղաքական կուրսը նախ հստակ չի։ Նախ հստակ չի, թե իրանք ով են, սոցիալիստ են, լիբերալ են, կապիտալիստ են, ինչ են, նացիոնալիստ են, եւ օրը գիտի, պահը գիտի, ինչ որ այսպես վիճակ է իրանց մոտ։ Հետո չկա այն քաղաքական օրակարգը, որի շուրջ դու նստես, մտածես, դու արդյոք ես իշխանության հետ ես կամ ես իշխանության դեմ ես։ Ես ոչ թե իշխանության դեմ եմ, այլ ես իշխանության առած քայլերի դեմ եմ։ Ես չգիտեմ ես իշխանությունը ով է, որպեսի ես իմ կարծիքը շատ հստակ արտահայտեմ ես իշխանության վերաբերյալ։ Իրանք թաքցնում են, սա ֆենոմենալ բան է։ 2 տարի մենք ունենք իշխանություն, ու այդ 2 տարի անց մենք չգիտենք, թե ովքեր են այդ իշխանությունը, ինչ քաղաքական հոսանքի կրողներ են։ Մենք խնդրում եմ, որպես լրագրող, դա պարզեք։ Եվ երկրորդ բանը, որ կխնդրեմ ձեզ, խնդրում եմ ձեր հաղորդման նաև ժողովրդականներում, նաև հրավիրեք Տիկին Լարիսա Մինասյանին Սորոսի գրասենյակին, ուղիղ եթերով բանավիճենք։ Խոստանում եմ, որևէ ոչ կոռեկտ, ոչ մի վատ բան չեմ ասի, ընդամենը այսպես թղթից կկարդամ մի քանի բան, լուր կլսեմ Տիկին Լարիսային ու կգնամ։ Կընդունենք ձեր առաջարկությունը, նկատիք ունենանք, այսպիսին էր այսօրվա խոսքի արժեքը։ Ես զրուցում եմ Վետո հասարակական քաղաքական շարժման ղեկավար Նարեկ Մալյանի հետ։ Առողջ ու հաջողակ եղեք, կհանդիպենք հաջորդ շաբաթ։